Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, Կարավան Հարգելի անդամներ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, Հիմնադիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, Freedom House կազմակերպության հարգելի ղեկավար, հարգելի ներկաներ, տիկնակ եւ պարոնակ. Ուրախությամբ ողջունում եմ ժողովրդավարության հայկական ֆորումի մասնակիցներին եւ հյուրերին. Արդիավանդական դարձող այս ընդգրկում միջոցառումը հերթական ապացույցն ու վկայությունն է նրա, որ Հայաստան անշեղորեն եւ հաստատակամությամբ ոտք է դրել ժողովրդավարության եւ ժողովրդավարական ինստիտուտների կայացման վրա, եւ այդքան անդառնալի է։ Մեր հանրապետությունն իր ստեղծման օրվանից հրճակեց իր հավատարմությունը ժողովրդավարական ու համամարտկային արժեքներին ու սկզբունքներին։ Անկախության ավելի քան 3 տասնյակի ընթացքում ժողովրդավարության հաղթանակը մեր երկրում կերտվում էր բազմաթիվ ու տարաբնույթ խոչընդոտների, պետական կառավարման ապարատում արատավոր երևույթների, կիսապատերազմական իրադրության, անվտանգային լրջագույն մարտահրավերների առկայության պայմաններում։ Բայց ի պատիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, մենք այսօր վստահությամբ կարող ենք արձանագրել, որ ժողովրդավարությունն արդեն իսկ կայացած փաստ է մեր երկրում։ Իհարկե, 2020 թվականի պատերազմը, դրան հաջորդած արտաքին ու ներքին քաղաքական խնդիրներն ու մարտահրավերները լուրջ փորձություն էին Հայաստանում ժողովրդավարական արժեքների ու գաղափարների համար։ Բայց ամենակարևորն այս իրադրության մեջ այն էր, որ հայաստանյան իշխանությունները, չնահանձելով ժողովրդավարության էությունից և սկզբունքներից, գնացին խնդիրների հանգուցալուծման ամենադեմոկրատական և ընդունելի ճանապարհով։ Ես ի նկատի ունեմ 2021 թվականին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունները, որը դարձավ մեր քաղաքացիների կամ արտահայտման ամենագործուն և թափանցիկ միջոցը։ Հարգելի ներկաներ, ժողովրդավարության ֆորումի խորագիրն արդեն իսկ պատասխանատու և պարտավորեցնող է այստեղ գտնվող պետական այրերի, գործադիր և օրենսդիր մարմինների ներկայացուցիչների ֆորումի աշխատանքներին հետևող մեր քաղաքացիների համար, քանի որ ժողովրդավարությունը ազատությունների համախումբ դինելուց զատ նաև պատասխանատվություն է։ Ազատ քաղաքացին, ազատ պետական ու հասարակական գործիչը, քաղաքացական հասարակության ներկայացուցիչը ազատ ու ժողովրդավար պետության մեջ շատ ավելի մեծ պատասխանատվություն է կրում, քան որևէ այլ համակարգում։ Սա անբեկաների ճշմարտություն է, քանի որ ի վերջո անկախության հանրակրվեում, անկախ Հայաստանի Հանրապետության գոյությանը այլերասում քաղաքացին, խորհրդարանական կամ այլ ընտրություններում երկրի ղեկավարության հարցը կրկին լուծում է քաղաքացին իր քվեով։ Այդ քվեն հենց պատասխանատվությունն է, որ կարծում եմ դեմոկրատիայի կարևորագույն հիմնասյուներից մեկն է, և 2021 թվականի խորհրդարանական ընտրություններում ազատ կամ արտահայտությամբ մեր քաղաքացիներն իրենց քվեարկությամբ լիարժեքորեն վերցրեցին այդ պատասխանատվությունը։ Ժողովրդավարության ֆորումի հարգելի մասնակիցներ եւ հյուրեր, ցանկանում եմ նաեւ անդրադառնալ մի երողության, որը տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տալիս։ Գաղտնիք չէ, որ մեր երկրի արտաքին մարտահրավերների Ղարաբաղյան հիմնախնդրի առկայության պայմաններում տարիներ շարունակ ժողովրդավարությունը ստորադասվել է անվտանգության խնդիրներին։ Ամենաբարձր մակարդակով անտեսվել է ժողովրդավարական ինստիտուտների կայացումը, որը փորձ է արվել ներկայացնել որպես սպառնալիք։ Նման հակադրությունը ոչ միայն անհիմն է, այլ ընդհակառակը։ Ժողովրդավարությունը պետության ամրության և հզորացման առաջնային երաշխիքներից է։ Ի վերջո, Հայաստանի անկախության հանրաքվեն, Հայաստանի առաջին նախագահական ու խորհրդարանական ընտրությունները կայացել են մեզ պարտադրված պատերազմի պայմաններում, ասել է, թե մեր պետականությունն ինչ որ իմաստով նաև ժողովրդավարության ծնունդ է։ Նույն իրավիճակն է նաև այսօր, երբ դեռ թարմ են 2020 թվականի պատերազմի վերքերը, երկիրը դեռ նոր է ուշքի գալիս ծանր կորուստներից հետո, թվում է, ժողովրդավարական ինստիտուտները պետք է հետին պլան մղվեին, բայց ինչպես արդեն նշեցի, հայաստանյան իշխանությունը լուծումը գտավ հենց ժողովրդավարության մեջ։ Ես հավատացած եմ, որ ժողովրդավարությունն է այն զենքը, որով մենք կարող ենք և պետք է ներկայանանք աշխարհին։ Եզրափակելով խոսքս, ցանկանում եմ նաև շեշտել մի կարևոր փաստ. ժողովրդավարությունը ենթադրում է նաև խաղաղություն, քանի որ առանց դրա հնարավոր չէ կամ շատ դժվար է ունենալ կայացած ժողովրդավարական ինստիտուտներ, և այս առումով Հայաստանը հաստատակամորեն շարժվում է դեպի ժողովրդավարություն և դեպի խաղաղություն։ Շնորհակալություն։